մեր պատմության հետ։ Փորձում է ջնջել ամեն ինչ, պայքարում է մեր ինքնության դեմ։ Դուք ամեն օր Արարատ սարն եք տեսնում։ Չեմ զարմանա, որ արգելեն, տուգանեն։ Մի մեծ պատ, եթե հնարավորություն լիներ, կկառուցեին, որ Արարատը հանկարծ չտեսնեք։ Սա էլ եք մեզանից վերցնում։ Հիմա ի՞նչ պիտի անենք մենք սրանց հետ։ Հիմա դուք ասեք, ի՞նչ պետք է անեք։ Ճամփու դնենք, չէ՞։ Հեռացնենք։ Հիմա ժողովուրդ ջան, հեռացնելու մեխանիզմը պարզ է։ Գալիս է հունիսի 7-ը։ Դուք գիտեք ինչ եք անելու հունիսի 7-ին։ Ոչ միայն դուք մենակ, ձեր հարևանների հետ պետք է խոսանք, ձեր ընկերների, բարեկամների, շրջապատի հետ, բոլորին պետք է մոբիլիզացնել, որովհետև այսօր մենք ունենք թշնամի ներսում եւ այդ թշնամի ներսից բացում է Հայաստանի դարպասները Ադրբեջանի համար։ Նա իսկապես ուզում է սարքել Հայաստանից արևմտյան Ադրբեջան։ Սա է նպատակը։ Այլ բացատրություն, թե ինչ է անում այսօր այս իշխանությունը, ես չունեմ։ Տրամաբանական որևէ շղթայի մեջ, որևէ տրամաբանական սխեմայի մեջ սա չի տեղավորվում, ժողովուրդ ջան։ Ուրեմն, բոլորս միասին հունիսի 7-ին, համար 17-ին, համաձայն եք։ Ուրեմն միասին կարող ենք։